Բարի լույս, մեր շատ սիրելի հերոսադիտողներին, մենք անչափ կարոտել ենք ձեզ, հուսով եմ նաև այդ կարոտը փոխադարձ է եղել, մենք երկար ժամանակ էր մեծ ընդմիջում տվեցինք Արփինե ջան և իրապես կարոտել ենք մեր շատ սիրելի հերոսադիտողին, կարծում եմ միասին շատ հետաքրքիր ժամանակ կունենանք այսուհետ, կունենանք հյուրասրահ, հետաքրքիր ինֆորմացիա կփոխանակենք, նաև ձեզնից կիմանանք, իդեպ Անահիտ այն տարօրինակ բնավորություն դեռ ունի, զգացողություն է, որ լսում էր մեր հերոսադիտողին, չգիտեմ։ Այդպես կարծում եմ նրա մոտ դա երբեք չի պակասում։ Այո, նաև Անահիտը սուրճի հետ կապված ձեզնից բաներ կիմանաք, հարցնի, արդեն ըմբել եք, միասին կհրավիրի կմբենք մի խոսքով, կարծում շատ հետաքրքիր ժամանակ կունենանք մենք, Արփինե ջան։ Ասում ենք բարի լույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, մենք ձեզ շատ շատ կարոտել էինք, դուք նույնպես մեզ կարոտել էիք և եթերաշրջանը բացված է, այսուհետև յուրաքանչյուր աշխատանքային օր միացեք Ֆորտունա մարզայինին և մենք այստեղից ձեզ պետք է փոխանցենք բարձր տրամադրությունը։ Բարի լույս և բարի առավոտ։ Այո, նաև ուզում ենք նշել, որ Ֆորտունա հեռուստաընկերությունը բաց սենյակով իդեմս մեզ ողջունում է ձեզ, նաև կլինեն հաղորդավարներ Թաթուլը, Անահիտը, Ասիան, Սևակը, Արփինեն եւ Էդգարը։ Այո։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, ուզում ենք խոսել Աշնանից, արդեն Աշունը մտնում է իլիազորությունների մեջ, արդեն թեթևակի ցուրտ զգացնել է տալիս, թեև հրաշալի ամառ էր, բողոքելու բան չունենք։ Ոչ։ Բայց ամեն դեպքում իհարկե հատկապես առավելես այս դեպքում, երբ որ Աշունը գալիս է տակ եղանակներից հետո, ոմանց մոտ այն դեպրեսիայի տեսքով է արտահայտվում, ոմանց մոտ ուրախ, ամեն դեպքում հաստատ եղանակ իր հետ բերում է նոր փոփոխություններ, նոր զգացողություններ, և ուզում ենք նաև խոսել այսօր մի քիչ այդ դեպրեսիվ վիճակներից ինչպես կարելի ազատվել, բայց նախ ասենք, որ Աշունը բոլորիս մոտ, ինչպես եւ Էդգարը նշեց, արտնասնում է տարբեր զգացողություններ։ Առաջինը, որ կարող ենք ասել, դա այն է, որ յուրաքանչյուր մարդուց է կախված, թե իր մոտ ինչ ազդեցություն կարող է թողնել եղանակը։ Եթե դուք տրամադրվեք լավ, ինձ թվում է առավոտյան զարթնեք եւ տեսնեք, թե կուզ եւ անձրև է գալիս, ասեք, շատ գեղեցիկ եղանակ է անձրևը, եւ այլն, այդ օրը ձեզ համար կլինի նաեւ շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ։ Իսկ եթե տրամադրվեն մռայլ, բնականաբար այդ ամբողջ օրը ձեզ մոտ կլինի տրամադրության անկում եւ դու ձեզ կթվա, որ Աշունը շատ վատն է եւ նա առաջացնում է դեպրեսիա։ Եվ այսպիսով, եթե դուք պատկանում եք այդպիսի մարդկանց թվին, ում մոտ որ Աշունը առաջացնում է դեպրեսիա, ասենք, որ հետեւաբար դրանից դուք ներշնչվող եւ զգացմունքային մարդ եք, եւ քանի որ դուք այդպիսին եք, պետք է մնաք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ առաջիկա նյութերում մենք պետք է առաջարկենք ձեզ տարբերակներ, ինչպես անել, որպեսզի դեպրեսիան հաղթահարեք դուք ինքնուրույն։ Իսկ այժմ պետք է լսենք գեղեցիկ երաժշտական կատարում, որից հետո եւ կառաջարկենք ձեզ գեղեցիկ տարբերակները։ Գնացինք։ Մենք շարունակում ենք մեր եթերը եւ այն ինչ որ խոստացել ենք հիմա պետք է ներկայացնենք եւ այն է դեպրեսիայի դեմ միջոցներ եւ առաջինը դա հոգեբանները խորհուրդ են տալիս արցակուրտ գնալ։ Արցակուրտ, որ ասեն, հանգիստը շատ-շատ կարևոր է, ես գիտեմ, որ դա միջոխություն է, որ ոչ բոլորը կարող են իրենց թույլ տալ, բայց այս դեպքում ես կարծում եմ անպայման կան միջոցներ, այլ ընտրանքային միջոցներ, որ մենք կարող ենք օգտագործել, օրինակ արշավների գնալ, ինչ որտեղ գնալ, ընդհանրապես ասում են, որ պատկերների փոփոխությունը, անկամ եթե աշխատանքի նույն ճանապարով, դա մարդուն ինչ որ դեգրադացնում է, անդադ նույն բանը տեսնելով մարդ պետք է անգամ պատկերները նոր բան տեսնի։ Եվ այս դեպքում կարող ենք մի նոր տեղ գնալ, պարզապես անտարգնալ, մի պիկնիկ, մի բան կազմակերպել, որ դուրս գալ ընթացքից սովորական եւ կյանքի բնույթը, ընթացքը մի քիչ փոխվի։ Ասացիր Էդգար, ես հիշեցի մեր գիտնականների հետազոտությունը, որ վերջերս եմ կարդացել, ասում էին, կարող եք կազմակերպել նաեւ վիրտուալ արցակուրտ, համակարգչով նայում եք գեղեցիկ վայրեր եւ ձեզ տրամադրում եք, որ դուք այդտեղ եղել եք եւ եթե լինեիք, ինչ կանեիք, եւ այդպիսով ձեզ թվում է, որ դուք իսկապես հանգստի մեջ եք եւ լիաթոք հանգստանում եք։ Եվ դրա արդյունքում այնպես չլինի, որ տրանսի մեջ ենք մենք, ինչ-որ մեկը մեր ուսին այսպես տպտպասնի, ասի բարի գալուստ իրականություն, հետ վերադարձ։ Այո, եւ հետ ենք իր վերադառնում ավելի դաժան կերպով։ Երկրորդ տարբերակը, հարգելիներս, ես գիտեմ, որ կանանց մոտ հաստատ գործող տարբերակ է, այդ համարդկանց մոտ չգիտեմ։ Եթե դուք ունենում եք տրամադրության անկում, արդյոք գնումներ կատարելը ձեզ օգնում է բարձրացնել տրամադրությունը, Էդգար։ Այո, կարող է լինել, կարող է լինել։ Շատ լավ է։ Ինձ թվում էր միայն կանանց մոտ։ Ես ասեմ, որ դա մշտական մնու չի գրում, բայց ամեն դեպքում, երբ ինչ-որ նոր բան ես գնում, ես հատկապես սեր ունեմ տեխնիկայի ինչ-որ բան գնել,
ինչ որ կերպ լավ է զգում, չեմ ասի որ դա երջանկության զգացողություն է բերում, բայց հաստատ ինչ որ բան ներսում փոխում է։ Ահա, ամեն դեպքում, բայց գիտնականներն ասում են, որ դա բերում է տրամադրության բարձրացմանը, տղամարդիկ միգուցե այո տեխնիկա։ Ամեն դեպքում այդ երևույթը նոր բառը կա, նորը կա, եւ նորը իր հետ անպայման նոր բան կա։ Իսկ կանանց մոտ հավատացեք, որ գինը կապ չունի։ Բացարձակապես կապ չունի, նրանք կարող են տալ ընդամենը 100 դրամ գնել նոր իր, եւ դա իրենց մոտ տրամադրություն բարձրացնող ինչ որ ֆակտոր է հանդիսանում, եւ այսպիսով հարգելիները սա աշնանային դեպրեսիայից ազատվելու լավագույն միջոցներից մեկը, թեկուզ եւ քիչ գումարով գնում եք նոր իրեր եւ այդպիսով ձեզ թվում է, որ ձեր տրամադրությունը մի անգամից բարձրացավ։ Ես ասեմ, որ դա նաեւ նկատել եմ երեխաների մոտ։ Ահա երեխաների մոտ։ Երեխաները օրինակ մտնում են խանութ եւ ասում են ինչ որ բան, անպայման ինչ որ բան, վերջնից ասում ես ինչի համար, իմաստը ինքն էլ չգիտի, բայց ինչ որ նոր բան անտեսում են գնել, այո։ Հաջորդ խորհուրդը փոխեք ձեր կերպար, նոր սանրված, նոր հագուստ, եւ այդ նորությունը նույնպես ձեզ կարող է թեթեվություն պատճառել։ Եվ այսպիսով հարգելիներս, 4-րդ տարբերակն այն է, որ գիտնականները խորհուրդ են տալիս լուսավորել այն վայրը, որտեղ որ դուք աշխատում եք, ինչու այն վայրը, որտեղ որ դուք աշխատում եք, եթե օրվա կարևորագույն եւ շատ ժամերը դուք տրամադրում եք աշխատանքին, ապա լուսավորեք աշխատասենյակը, եթե դուք այդ ժամանակը գտնվում եք տանը, ապա լուսավորեք տունը, քանի որ գիտնականներն ասում են, որ ուժեղ լուսավորությունը խթանում է լավ աշխատանքին եւ լավ տրամադրությանը։ Նաև կենսավոճի մեջ պետք է փոփոխություն մտցնել, նոր բաներ փորձել սովորել, դա կլինի պար կամ շեյպինգով զբաղվել կամ սպորտով զբաղվել։ Օրինակ ես հիմա on-line տարբերակով, հեռախոսային տարբերակով անգլերեն սովորում եւ դա իրապես ինձ նույնպես թամություն է բերում, մի քիչ կտրում ես քո առօրյա ընթացքից եւ ինչ որ նոր բան ես քո կյանքում ներմուծում, նաև դա օգտակար է։ Ահա, եւ այսպիսով մեր նոր բան ներմուծելն այն էր, որ բացենյակը բացեց իր նոր եթերաշրջանը։ Մենք ուրախ ենք, քանի որ ձեզ հետ on-line կապի մեջ ենք, հուսանք ձեզ նույնպես սա տրամադրություն է բարձրացնում եւ դուք ուրախ եք, եւ այսպիսով հաջորդ տարբերակը հաճախ հանդիպեք բարեկամների հետ, տանից դուրս եկեք, իսկ եթե աշխատանքը շուտ եք վերջացնում, ապա միշտ ապեք մի անգամից գնալ տուն, հաճախեք այն վայրերը, որտեղ որ դուք շատ եք սիրում զբոսնեք այն մարդկանց հետ, ում հետ որ դուք լավ եք զգում եւ նրանք ձեզ տալիս են դրական էմոցիաներ։ Աշնանային դեպրեսիային ձեզ կօգնի հաղթահարել նաև տարբեր հոտավետ յուղերով, լոգանքներ ու մեդիտացիաները։ Փաստորեն հոտերը, բույրերը նույնպես կարող են թարմություն բերել։ Այո, ես ունեմ զգացել եմ, երբ որ ինչ-որ մեկը ասում է եւ իրապես մի քանի անգամ ռեալ զգացել եմ ինձ վրա, եւ որ շատ հետաքրքիր, շատ հաճելի հոտ է լինում, անգամ զգացողությունների մեջ այդ բանի փոփոխություններ են գալիս։ Ամեն բան կապված է ուղղակի հետ։ Հիշողություն առաջացնել ինչ-որ մեկի մոտ փաստորեն կա։ Եւ այսպիսով հաջորդ տարբերակը, հարգելիներս, հաճախ ձեզ ուրախացրեք համեղ եւ նոր կերակուրներով։ Սիրելի կանայք, սիրելի տղամարդիկ, փորձեք մեկ-մեկը ուրախացնել հաճելի անակնկալներով, թե կուզ եւ նոր արարություն դա լինի, թե կուզ եւ փոքրիկ ինչ-որ բաներ լինեն, ամենակարևորը թող ձեր տանը լինի նորություն, որը կբարձրացնի եւ տղամարդու մոտ եւ կնոջ մոտ հետաքրքիր եւ բարձր տրամադրություն։ Արդեն վաղուց գաղտնիք չէ, որ գույները իրենց դերն ու նշանակությունը ունեն մեր կյանքում, նաև տրամադրության հարցում այն կարող է շատ օգտակար լինել, նաև հոգեբանները խորհուրդ են տալիս, որ պետք է վառ գույներով հագուստներ կրել, այն իրապես վերում է փոփոխություն, եթե դուք անցնում եք մռայլ գույներ հագնվել, դա կարող է նաև ձեր տրամադրության վրա ազդել, ուստի խորհուրդ ենք տալիս նաև օգտվել այդ նարությունից գունագեղ հագուստներ կրել։ Այո, իսկ թե որ գույնը ինչ է նշանակում, դա կիմանաք մեր հաջորդ բաժնում։ Իսկ այս բաժնում մենք պետք է տեսնենք, թե ինչ հետաքրքիր տեսանյութ է առաջարկում մեր ռեժիսորը։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հարուստադիտողներ եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Հիշեցնենք, որ եթերում բացսենյակն է եւ այսօր ձեզ բարձր էներգիայով տրամադրություն են փոխանցում Էդգարը եւ Արփինեն։ Եվ այսպիսով հարգելիներս, ինչպես ասացինք, այս բաժնում էլ ներկայացնելու ենք, թե որ գույնը ինչ տրամադրություն է հաղորդում հատկապես աշնանը։ Աշնանային դեպրեսիայից տարաբում է երկրագնդի յուրաքանչյուր 5-րդ բնակիչը եւ ասենք, որ կանանց մոտ դա երկու անգամ ավելի շատ է, քան տղամարդկանց մոտ, քանի որ ինչպես նախորդ բաժնում ասացինք, ավելի շատ այն մարդիկ են աշնանային դեպրեսիայով տարապում, ովքեր որ զգացմունքային են, իսկ գաղտնիք չէ, որ կանայք ավելի զգացմունքային էակներ են, քան տղամարդիկ, եւ այսպիսով այսպիսի տվյալներ հրապարակել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Մռայլ աշունը վատացնում է ինչպես մեր ֆիզիկական, այնպես էլ հոգեկան, այսպես ասած, աշխարհը եւ դրանից դուրս գալու համար գոյություն ունի այսպես ասված գունային թերապիա։
Այո, իրապես գոյություն ունի նման բան, կարող եք հավատալ, կարող եք չհավատալ, բայց եթե հավատում եք, կարող եք հետևել այս խորհուրդներին եւ հետեւաբար կարմիր գույնի մասին ենք ուզում խոսել։ Կարմիր գույնը բարձրացնում է արյանճնշումը, արագացնում է շնչառությունը, հաղորդում է վստահություն, դրդում է ստեղծագործել։ Կարմիրն առավել հուզականորեն հագեցված գույն է։ Իսկ հա երկրորդ գույնը, որ առաջարկել են մեր գիտնականները եւ հետազոտողները, դեղինն է։ Դեղինը ակտիվացնում է ներզատիչ հորմոնալ եւ մարսողական համակարգերը։ Դեղինն առույգացնում է, տրամադրում է զրույցի, սակայն միևնույն ժամանակ դեղինի շատ առկայությունը գիտնականները հերքում են եւ հերքում են նաեւ դեղինը համադրել սևի հետ, քանի որ ասում է, երբ որ դեղինը համադրում է սևի մոտ, դա արդեն ինչ-որ զգացմունքային պահ է արտնացնում եւ մարդիկ սկսում են հուզվել։ Պետք է որ մեղուները ամենահուզված միջատները լինեն, որովհետև հնարավոր է թե այսքան բոլոր մեղուներ հատուկ։ Իսկ մենք հուզված լինենք, երբ որ տեսնենք մեղուներ։ Տեսնենք նրանց։ Եթե հավատում եք գունային թերապիային, մասնագետները հաջորդ գույնի դեպքում խորհուրդ են տալիս հագնել նարնջագույն, եթե ինչ-որ անհավանական բան եք նախատեսել, այն սեփական անձի նկատմամբ հավատի եւ կյանքի բոլոր շրջադարձներին պատրաստ լինելու գույնն է։ Այսինքն, երբ որ նոր բան եք ուզում անել, երբ որ անհավանական բան եք ուզում հագնել, նրանք խորհուրդ են տալիս հագնել նարնջագույն։ Եվ այսպիսով հարգելիներս, 4-րդ հորիզոնականում կանաչն է։ Կանաչը հանգստացնում է, հույս է տալիս, իջեցնում է աչքի եւ արյան ճնշումը եւ լավացնում է լսողությունը։ Եվ այսպես են նաեւ մեկնաբանում այն փաստը, որ վիրաբույժները հագնում են կանաչ, քանի որ նրանք ասում են, որ կանաչ հագնելով հիվանդի մոտ միգուցե ցավը թուլանա եւ նրանք չզգան։ Եվ չգիտեմ ինչքանով է ճիշտ, ինչքան ծավալարկող է, այո, մի քանի տարի հետո նարկոզը միգուցե դուրս գա։ Եվ այսպեսով։ Նայր այս ինչ գույնին եւ վիրահատությունը սկսված է։ Կապույտի երանգներով հագուստը հարմար է քնելու եւ աշխատելու համար, բայց նանով խորուրջ են տալիս մարզվել, որովհետեւ ասում են, այն լավ է մտքի համար, բայց մարմնի ֆիզիկական մարզացիան համար այն օգտակար չէ, չգիտենք սա ինչքանով է իրական։ Ամեն դեպքում մասնագետները այդպիսի փաստարկ են ներկայացնում, նաով ուզում են իհարել, պետք է ուտի կապույտ կամ երկնագույն սպասքից, որպեսզի աղօժակը մեծ չլինի, ամենակարևորը աշանը մուգ գույներից պետք է հուսափել։ Իրապես գիշերաշապիկը մենք հաճախ տեսնում ենք, որ կապույտ գույնը ուզի իրականում կապ ունի, որ դանով ավելի ավելի հանգիստ է։ Ընդհանրապես ասում են, կապույտ գույնը հանգստացնում է, չէ՞։ Դրա հետ է նաև թե կապված, նաև կապույտը մարզելու դեպքում պետք է քեզ drive, ավելի ակտիվություն, իսկ նա կարող է հանգստացնել։ Եվ կապույտը եւ կանաչը միշտ էլ գիտնականների կողմից ասվել է, որ նրանք ավելի շատ հանգստացնող գույներ են։ Ինչևից է հարգելիներս, եթե դուք հավատում եք, ապա կարող եք փորձել այս տարբերակները, մենք նույնպես կփորձենք անպայման։ Իսկ այժմ պետք է տեսնենք, թե մեր ռեժիսորը ինչ հետաքրքիր տեսանյութ է առաջարկում այս բաժնում։ Տեսնենք ինչ հետաքրքիր տեսանյութ է առաջարկում սիրելի ռեժիսոր։ Ողջույն նրանց, ովքեր հենց նոր միացան Fortuna Marzain-ին, ասենք որ շատ ճիշտ եւ լավ ժամանակ եք միացել, քանի որ այս այժմ մեզ մոտ հյուրասրահ բաժինն է, այսօր ունենք շատ հետաքրքիր հյուր եւ այսպիսով ֆուտբոլային մեկնաբան եւ վերլուծաբան Մենուա Մեհրաբյան։ Բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Նորմալ, չասեմ շատ լավ, բայց ահա։ Ինչպե՞ս ընդունեցիք այն փաստը, որ մենք հրավիրել էինք այսօր ձեզ մեր մոտ, մեր գեղեցիկ տաղավար։ Բնականաբար ուրախությամբ, ես եղել է դեպք կրկին հյուրընկալվել եմ ձեզ մոտ, միշտ հաճելի մտնոլորտում է անցել, այս անգամ նույնպես շատ ուրախությամբ ու հաճույքով ընդունեցի իրավերը։ Օրը սկսում ենք մեկ բաշակ սուրճով, բնականաբար աչքերը բացելուց հետո։ Հիմնականում նույն բաները, ինչ որ միշտ անում ենք, սուրճ, ընկերներ, ընտանիք։ Արդյոք աշնանային դեպրեսիան ձեզ վրա ինչ որ ազդեցություն է թողնում։ Միանշանակ, ես առհասարակ կախված եմ եղանակից և չեմ սիրում մռայլ եղանակը, հիմնականում սիրում եմ ամառը, տաքություն և բնականաբար աշունը մի փոքր ավելի դժվար եմ տանում։ Իսկ որն է կներես Էդգար, իսկ որն է ձեր յուրօրինակ տարբերակը, որ փորձում եք կատարել դեպրեսիայից դուրս գալու համար։ Անկեղծ ասած չեմ մտածել դրա մասին, դա ստացվել է պահի ազդեցության տակ, բայց հիմնականում փորձում եմ տրամադրությունս փոխել իմ
ասենք, մասնագիտական ինչ-որ տեսանյութ նայելով կամ երաժշտություն լսելով, կամ էլ լավ ընկերական շրջապատում ժամանակն անցկացնելով։ Ահա, մենք այսօր առաջարկել ենք շատ հետաքրքիր տարբերակներ, որոնցից եւ դուք կարող եք օգտվել։ Ու կփորձեմ անպայման։ Եվ հետաքրքիր է գնալ անցյալը, երբ վանից սկսվեց հետաքրքրությունը ոչ միայն սպորտի, այլ նաեւ հաղորդավարության հետ կապված։ Նախասեմ, որ ֆուտբոլի մեջ եմ 6 տարեկանից։ Սկսել եմ պարապել 6 տարեկանից, 15 տարեկանում արդեն ընդգրկվեցի Վանաձորի Լոռի ֆուտբոլային կազմում, եւ նորամուտից նշեցի նաեւ Հայաստանի ֆուտբոլի բարձրագույն խմբի առաջնությունում։ Այնուհետեւ մինչեւ 2002 թվականը մեծ ֆուտբոլում, դրանից հետո տեղափոխվեցի ֆուտզալ, այն ժամանակ թիմ ունեինք Վանաձորի Թալգրիկ։ Ահա 3 տարի թիմի հետ միասին մասնակցեցի արդեն ֆուտզալի բարձրագույն խմբի առաջնությանը, հրավեր եղավ Հայաստանի չեմպիոնից, Հայաստանի ազգային հավաքականից, բայց ֆինանսական խնդիրներ կար, որի պատճառով բնականաբար չհամաձայնվեցի, եւ ավարտելով կարիերան ֆուտբոլային, պարզապես փորձելով մնալ ֆուտբոլի մեջ, այսինքն այն ժամանակ նույնպես մտածում էի մարտչական կարիերայի մասին, ինչպես որ հիմա, բայց կան բաներ, ու առհասարակ կյանքում այդպես է, ինչ որ մի աստիճանի հասնելու համար պետք է քայլերը աստիճանաբար անել, այսինքն հասունանալ նախ հոգեբանորեն դրա համար, մասնագիտական առումով նույնպես, եւ որոշեցի մինչեւ մարտչական կարիերան սկսել մեկնաբանի կարիերա, որը փորձել էի, ստացվել էր։ Սկսեցի Վանաձորից, այսինքն ոչ ֆուտբոլի մեկնաբան հենց կոնկրետ, այլ մարզական հաղորդում, որից հետո արդեն 2012 թվականի հունվարին առաջարկ եղավ արդեն Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունից։ Տեղափոխվեցի Հանրային Հեռուստաընկերություն, արդեն բուրըն մասնագիտական գործունեություն, օլիմպիական խաղեր ամառային զմերային, տարբեր մարզաձևերի աշխարհի եվրոպայի առաջնություններ, եւ վերջին շրջանում ինչեւ աշխատանքից ազատվելը նաեւ մեկնաբանում է ֆուտբոլի ազգային հավաքականի հանդիպումները ընտրական փուլերում։ Ահա, նրացեք իհարկե, որ ես անցում եմ կատարում, սակայն կրթությամբ լրիվ ուրիշ մասնագետ եք, իսկ ինչպես ստացվեց այդ կապը, անցումը ինչպես եղավ։ Եթե 6 տարեկանից ֆուտբոլի մեջ էիք, ինչպես ստացվեց։ Մանկավարժ, եթե չեմ սխալվում, եւ իրավաբան։ Այո։ Դե բնականաբար բոլորիս ծնողները երևի թե կամի ժամանակահատված, երբ իրենք են փորձում կառուցել քո կարիերան, մասնագիտությունը իրենք ընտրել, ես անկեղծ եթե լինեմ, ես ցանկանում էի ընդունվել Երևանի պետական բժշկական համալսարան, քանի որ դպրոցում լավ ուսումնասիրել էի մասնագիտության հետ կապված ամեն ինչ, բայց որոշակի դժվարություններ կային, եւ այն ժամանակ կար այսպիսի բան, երբ մեզ մոտ մանկավարժական համալսարանից արդեն տեղափոխվում էր ֆիզկուլտուրայի բաժնից, հնարավորություն կար տեղափոխվելու բժշկական համալսարան, բայց այստեղ ընդունվեցի մանկավարժական համալսարանի ֆիզկուլտուրայի բաժինը, եւ այդ ժամանակ արդեն գործող ֆուտբոլիստ էի նաեւ, զգացի, որ պետք չէ առայժմ նման քայլի, ավարտեցի մանկավարժական համալսարանը, բայց անկեղծ որ լինեմ, չբավարարեց այդ մասնագիտությունը, փորձեցի ընտրել երկրորդ մասնագիտություն, որով նույնպես հետաքրքրված եմ եւ հաճույքով իհարկե կաշխատեի, դա իրավաբանությունն էր, Երևանում ավարտեցի նաեւ իրավաբանական, նույնիսկ փորձեցի աշխատել այդ համակարգ, այսպես փորձեմ ասել, չհարմարվեցի, այսինքն չցանկացա, բայց մանկավարժությամբ աշխատել եմ 2 տարի, Իջևանի ներքին ծաղկավան գյուղում 2 տարի աշխատել եմ ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ Զգացի ամեն դեպքում, որ ֆուտբոլը ոչ մի կերպ դուրս չի գալիս իմ մեջից, եւ մտածեցի, եթե չի ստացվել ֆուտբոլիստի կարիերան այնպես, ինչպես ես եմ ցանկացել, ապա ինչու չփորձել մեկնաբանականը, մանավան եթե հասկանում ես ֆուտբոլից, եթե կարողանում ես գրագետ խոսել, գրագետ մատուցել, եւ այդպես փորձեցի ու ստացվեց փաստորեն։ Ես գիտեմ, որ կան վարակ մասնագիտություններ, որոնցից պարզապես հնարավոր չի ձերբազատվել, օրինակ մեր դերասանական արվեստը, Արփինե, փաստորեն նույնը կա ֆուտբոլի մեջ, վարակվում ես եւ չես կարողանում ազատվել։ Ես ի դեպ ասեմ, որ ժամանակին մտածել եմ նաեւ թատերական ինստիտուտի մասին։ Իսկապես։ Այո, ես մոտեմ նաեւ դրան։ Ահա։ Եվ երկելը եւ դերասանությունը ինձնից հեռու չեն։ Բայց ամեն դեպքում հաղթեց այն, ինչը որ կար Արիանս մեջ դեռ փոքրուց, ու այսպես ընտրել եմ սա։ Հետաքրքիր է շատ։ Իսկ մասնագիտությունները կամ գործերը, որով զբաղվել եք, օգնում է հիմա արդեն մարզական մեկնաբանի դերում։
միանշանակ։ Ես գտնում եմ այսպես, միշտ եմ սրա մասին խոսել, որ ցանկացած մասնագիտության մեջ, որով դու զբաղվում ես, կարևոր չէ դու ունես մասնագիտական կրթություն թե ոչ, աշխարհայացն են լայն նաև, պետք է նաև դու կոնկրետ տիրապետես տվյալ ոլորտին։ Այսինքն ես երբ որ խաղացել եմ երկար տարիներ, ես եղել եմ խաղի մեջ, այսինքն այս խաղը անգիր գիտեմ, ու դա բնականաբար շատ օգնում է, շատ, ու ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում միակ ֆուտբոլային մեկնաբանն եմ, ով նաև եղել է գործող ֆուտբոլիստ, նախկինում պրոֆեսիոնալ, ու միանշանակ է, որ օգնում է։ Դուք նույնպես երևի թե ձեզ վրա զգացած կլինեք, դերասանական արվեստը օգնում է նաև կոնկրետ ժամանցային հաղորդում, առավոտյան ինչ-որ հաղորդում վարելիս, նույնն էլ նաև մեկնաբանության։ Իրապես մեկ այլ բան է, երբ որ մի բանի մասին հատ խոսում ես, երբ որ մեկ այլ բան է, երբ որ հենց դրա մեջ մաշկիդ վրա զգացել ես, թե գնդակի հարվածը, թե այդ ամեն ինչը, իսկ հետաքրքիրը, եղել են արտասովոր կամ հումորային դեպքեր հենց անչափես օնլայն հեռարձակման ժամանակ վարելու ժամանակ։ Եղել են իհարկե, արտասովոր դեպքեր շատ են եղել, հումորայինները կամ հումորային օրինակ, բայց ես բացի ֆուտբոլային մեկնաբան լինելը նաև Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության հիմա կարծեմ օրակարգ է կոչվում լրատվական հաղորդում, այն ժամանակ առաջին լրատվական էր, նաև մոտ 2 տարի, եթե չեմ սխալվում, կամ մի փոքր քիչ եղել եմ նաև առաջին լրատվականի մարզական թողարկման հաղորդավարը։ Դե բնականաբար աշխատում ենք սուֆլյորով, և ի տարբերություն մեր մյուս հաղորդավարների, եթե ու հիմնականում աշխատում ենք ուղիղ եթերում, այսինքն եթե չկար երեկոյան եթերաժամին կարևոր ինչ-որ իրադարձություն, արդեն ձայնագրվում ենք, բայց հիմնականը 95% դեպքերում ուղիղ եթեր, ու պատահել էր նաև մեր մյուս հաղորդավարների հետ, երբ տեխնիկա է ամեն դեպքում հնարավոր է պահի տակ անջատվել կամ ինչ-որ խափանումներ, մնացածը չէին կարողանում տակից դուրս գալ, տակից, այո, ինչ-որ փորձում էին մի բան հորինել, ինձ մոտ այդպես չէր, 2 անգամ եղել է նման դեպք, երբ ուղիղ եթերի ժամանակ հենց կոնկրետ անջատվեց սուֆլյորը, ես այնտեղ տեսնում եմ արդեն ռեժիսորներին խառնված վիճակ, խառնված, ինչ պետք է անենք, բայց իմ տեքստերը բոլորը ես էի կազմում, բնականաբար երբ որ ինքդ ես գրում, դու հիշում ես նաև ինչի մասին պիտի խոսես, բացի այդ, եթե դու սպորտի մեջ ես, տեղյակ ես բոլոր իրադարձություններից, դու կարող ես նաև առանց նայելու, առանց սուֆլորի ինչպես շարունակել, և եթերս մոտ 12 րոպե տևեց, որից 2 րոպեն աշխատեցի սուֆլորով, մնացած առանց սուֆլորի, բայց դուրս եկա ու ասենք ռեժիսորը, այսպիսի բան մենք չենք տեսել մեր պրակտիկայի մեջ, երբ չկա սուֆլոր, բայց հաղորդավարը առանց որևէ խնդրի կարողացավ եթերն ավարտին հասցնել։ Որպես ֆուտբոլասեր, ֆուտբոլի մեջ արդեն ապրած էփված մարդ, երբ որ խաղում է ձեր սիրելի թիմը, ինչ է կատարվում ձեր ներսում, ինձ թվում է շատ ինչ-որ ակտիվ։ Ես ասեմ, իմ սիրելի թիմը Իտալիայից է, Թուրինի Յուվենտուսը, այն ժամանակ ես հնարավորություն չեմ ունեցել ակումբային մակարդակով եվրոպական ակումբների մասնակցությամբ խաղեր մեկնաբանելու, միայն հավաքականների, եթե լիներ, ես չգիտեմ ինչպես կկարողանայի, դե որպես մասնագետ բնականաբար պետք է փորձեր պահել կորեկտությունը, էմոցիաները, բայց ասենք եթե նայում եմ հանդիպումը Յուվենտուսի, ինձ համար մեծ իրադարձություն է, շատ մեծ, այս վերջին 2 տարին բնակվում է Ռուսաստանի Դաշնությունում, նախորդ Չեմպիոնների լիգայի խաղացան եզրափակիչը, երբ որ մեր թիմը խաղաց Մադրիդի Ռեալի հետ, ես դիտում էի մոտ 40 ռուս ֆուտբոլասերների հետ, ու միակն էի ոչ միայն որպես հայ, այլ նաև Յուվենտուսի երկրպագու, ինձ համար շատ դժվար էր, բայց ես կարողացա միայնակ թիմի սպատիվը բարձր պահել, իրոք իրադարձությունը, երբ Յուվենտուսն էլ երկրպագում եմ դեռ 15 տարեկանից, ինձ համար միշտ իրադարձություն է։ Գիտեք, ինձ համար միշտ եղել է հարց անկեղծ, և առ այսօր շարունակում է այդ հարցի մեջ մնալ չբավարարված, չպատասխանված. Ինչպես են մարդիկ ընտրում, որ թիմին երկրպագեն, ենթադրենք խաղում են Ռեալ Մադրիդ և ենթադրենք Մանչեստեր Յունայթեդ, ենթադրենք հենոն Մանչեստեր Յունայթեդում չի, հասկանալի որ ամեն մեկ ունի իր ոճը, բայց ինչպես են այդպես մոլեգին կոնկրետ մեկին սիրում, ինչն են մարդիկ ես մեջ գտնում, կախված է որոշակի կոնկրետ հանգամանքներից, օրինակ ինչ-որ ճանաչված ֆուտբոլիստի առկայությունը թիմում, ասենք մարշի ներկայությունը թիմում,
Ֆավորիտ անձիկ։ Այո, ստադիոնի գերեզկություն նույնիսկ, օրինակ ես սկսել եմ երկրպագել Յուվենտուսին զուտ մարզաշապիկի գերեզկության հաշվին։ Այո, թե ինչ։ Դրանցում հարցեր պատասխանել եք։ Այնուհետև դե թիմ եկավ իմ ամենասիրած ֆուտբոլիստը, որ ես համարում եմ բոլոր ժամանակների լավագույնը, նրանից այն կողմ չի է լինի ֆուտբոլիստ Զինեդին Զիդանը։ Ու հենց նրան շնորհիվ սկսեցի երկրպագել Յուվենտուսին։ Ահա։ Երբ որ դուք ինքներդ ֆուտբոլիստ էիք, այդ ժամանակ երևի թե Զիդանին կրկին սիրում էիք։ Փորձում էիք իրենից ինչ-որ բաներ վերցնել դուք ձեր խաղի ընթացքում։ Իհարկե, բոլոր ֆուտբոլիստներն են այդպիսին, կապ չունի որքանով ես պրոֆեսիոնալ, նույնիսկ հիմա պրոֆեսիոնալ լիգաներում խաղացող համաշխարհային մակարդակի աստղերը մշտապես դիտում են նախկին ֆուտբոլիստների խաղերին շորբան վերցնում են, դա այդպես է։ Դու եթե ցանկանում ես կատարելագործվել որպես ֆուտբոլիստ, դու պետք է դառնաս ոչ միայն խաղադաշտում մարզման ժամանակ եւ այլն, այլ նաեւ քեզ ոգևորում է քո սիրած ֆուտբոլիստի խաղը, եթե ճիշտ ես ընտրել։ Ու բնական է, փորձում ես նմանվել ինչ որ տեխնիկական որակով, ինչ որ տակտիկական մտահղացումներով, ամեն դեպքում դա կա, իսկապես դա գոյություն ունի եւ ազդում է ֆուտբոլիստի վրա։ Ես շատ ֆուտբոլից բան չեմ հասկանում, ընկերս մոր երկրպագու եւ ասում է, որ աշխարհում արդեն փոխվում է ընթացքը, արդեն ֆուտբոլային արվեստը փոխում է իր ընթացքը եւ եթե ավելի շատ կենտրոնացած են գեղեցիկ խաղերի վրա, հիմա 4 հաշվարկ են, դրանք կոնկրետ Մանչեսթեր Յունայթեդի պահով է ասում, որ Մորինյոն օրինակ ասում է, որ ես չեմ սիրում լավ գեղեցիկ խաղացող կիսապաշտպան, որովհետև նա կարող է սխալ թույլ տալ եւ բան անել։ Հիմա 4 հաշվարկներով ընդհանրապես գրանցել արդյունք եւ գնալ առաջ, կարծես բիզնես ինչ որ գեղեցկությունը կարծես դուրս է գալիս ֆուտբոլից, կա նման բան։ Համաձայն եմ, որ գեղեցկությունը դուրս է գալիս, 4 հաշվարկը կա ֆուտբոլում, մշտապես եղել է։ Պարզապես հիմա ավելի ընդգծված է, 4 հաշվարկ հիմնականում կատարում են այն թիմերը, որոնց չի հաջողվում երկար ժամանակ ինչ որ տիտղոս նվաճել, ասենք երկրի չեմպիոն կամ ինչ-որ եվրագավաթի մասնակցել, նման դեպքում բնականաբար դա ենթագիտակցորեն է, սկսում ես 4 հաշվարկ, այսինքն ինչպես անել առաջնությունը ավարտել այնպես, որ դու հնարավորություն ունենաս երկրի չեմպիոն հրճակվելու կամ եվրագավաթներին մասնակցելու, բայց այստեղ կա մեկ շատ մեծ խնդիր, որը կցանկանայի ընդգծելու, հենց դրա պատճառով է իմ կարծիքով, որ ֆուտբոլում հիմա գերեզկությունը չկա, այն գերեզկությունը, որը եղել է, դա բուկմեկերական գրասենյակների արկայությունն է։ Այսինքն որքան էլ փորձեն մարդիկ ասել, որ դա ազդեցություն չունի այսօրվա ֆուտբոլի վրա, այսօր դա շատ մեծ ազդեցություն ունի։ Քանի որ մեծ խաղադրույքներ են դրվում։ Որոշիչ ազդեցություն ունի ոչ միայն ֆուտբոլի, այլ նաև առհասարակ սպորտի վրա։ Կա նման բան, ես օրինակները բազմաթիվ անգամ բերում եմ, թեկուզ հենց լավագույն ֆուտբոլիստ ասեմ կամ ուժեղ ֆուտբոլիստների արկայությունը։ Հիմա եթե մենք նայում ենք ֆուտբոլային աշխարհին, մենք կարող ենք նույնիսկ մեկ ձեռքի մատների վրա հաշվել լավագույն ֆուտբոլիստներին, բայց ես հիշում եմ 90-ական թվականներին, մինչև 2000-ականները այնքան շատ էին լավ ֆուտբոլիստներ ու լավ թիմերը, որ շատ դժվար էր ընտրել լավագույնին։ Հիմա կան ընդամենը 4-5 ֆուտբոլիստներ, որոնց մեջ վերջին մի 5-6 տարին մանավանդ, նույնիսկ եթե լավ մտածենք ավելին, հիմնականում ընտրությունը նրանց մեջ է։ Այսինքն ֆուտբոլը հետաքրքրությունը կորցրել է յուրաքանչյուր առումով, յուրաքանչյուր, բայց նաև կա, ես դրա հետ նաև կհամաձայնեմ, կա արդյունքի հասնելու գործում, այսինքն ցանկացած գնով հասնել քո առջև դրված նպատակին, դրան հիմնականում կարողանում են լավանել իտալական ակումբները։ Ինչով եք պատրաստվում զբաղվել առաջիկայում։ Հիմա ներկապային ունեմ զբաղմունք Երևանում, փաբերից մեկում, սպորտային փաբերից, կենթանի մեկնաբանությամբ մեկնաբանում եմ ֆուտբոլ, այսինքն մարդիկ հավաքվում են սրահում, այնտեղ խաղ է, և ես կենթանի մեկնաբանություն շփում ֆուտբոլասերների հետ, հետաքրքիր ինչ-որ գաղափար է, որը ես Ռուսաստանում եմ տեսել եւ փորձեցի ներդնել մեզ մոտ։ Առայժմ այդքան էլ չի արդարացնում այն առումով, որ մեր ազգն է այսպիսին, ցանկացած նոր ինչ-որ լավ բան, ինչ-որ նորամուծություն ենք դժվար, լավը կլինի, վատը կլինի, կարևոր չէ, մենք դժվար համակերպվում։ Այս ամեն դեպքում եթե նայում ենք 3 հոգով եւ բոլորը նույն բանը տեսնում են, այդ դեպքում ինչքան է ռեալ, ինչքանով է
տեղին մեկնաբանելը կողքինին։ Հիմա ասեմ, հեռուստադիտողը, երբ որ մեկնաբանը խաղ է մեկնաբանում, ասենք հեռուստաընկերությունից, հնարավորություն չունի շփվելու։ Մեզ մոտ մի փոքր այլ է այդ։ Միջամտում են ընթացքում։ Այո, իհարկե, օրինակ վերջերս Բարսելոնա Յուվենտուս հանդիպումների մեկնաբանում Բարսելոնայի ֆանակումներ ներկա։ Ես իսկապես տպավորված եմ, ինչպիսի մթնոլորտում անցավ։ Բարսելոնայի հիմնը երգելով, բոլոր փոխարինումների ժամանակ ծափահարություններով, ասենք ինչ-որ միտք ես եթե ասում էի չէին համաձայնում, ինձ հետ խոսալով, վերլուծելով, ինչ-որ հետաքրքիր, առայժմ միջին մակարդակի վրա ես հույս ունեմ, որ լավ կլինի, և առաջիկայում շատ լուրջ նպատակ ունեմ, որի համար ի դեպ հատուկ վերադարձել եմ Հայաստան, դեկտեմբերին կամ հունվարին ֆուտբոլի ֆեդերացիան կանցկացնի մարզչական դասընթացներ, հիմա որոշել եմ մասնակցել այդ դասընթացներին, ստանալ UEFA-ի լիցենզիա, մարզչական, որը 3 աստիճանների, առայժմ առաջինը կփորձեմ, ու փորձել նաև զբաղվել այդ մասնագիտությամբ, հույս ունեմ, որ ոչ թե հույս ունեմ, եւ եթե վստահ եմ, որ դա ավելի լավ կստացվի։ Հաջողություն ենք մաղթում ձեր առաջիկա գործերին, եւ այն եթերաժամը, որը որ մեզ տրամադրված էր, մոտեցավ իրավարտին, խնդրում եմ ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին։ Ավանդական խոսքս, ինչպես միշտ դիմում եմ վանաձորցիներին, նախ ասեմ, որ ուրախ ու հպարտ եմ, որ վանաձորի քաղաքացի եմ, այստեղ ծնվել, այստեղ մեծացել եմ, անկախ նրանից այսօր ինչպիսի վիճակ է քաղաքում, կան ժամանցային վայրեր, չկան, ինչպես է անցնում ժամանակը, մենք սիրում ենք մեր քաղաքը, մեր քաղաքացիներին, իսկապես որտեղ եղել եմ, միշտ հպարտացել եմ, որ վանաձորցի եմ, լորեցի եմ, մեր հեռուստադիտողներին կմաղթեմ ընդամենը համբերություն, ես հույս ունեմ, որ այս վիճակը այսպես չի մնա, աստիճանաբար դեպի լավը կգնա, հետևեն Ֆորտունա հեռուստաընկերության եթերներին, հետաքրքիր հաղորդումներ ունեք, և ինչ մաղթել, խաղաղություն առաջինը, բարեկեցություն, որ ամենակարևորն է, և իհարկե ամենագլխավորը առողջություն։ Շատ շնորհակալ ենք ձեր մարզական ներկայության համար մեր եթերում, շնորհակալություն։ Շարժվում ենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, և մնացեք Ֆորտունա մարզային եթերում։Սելի հեռուստադիտողներ, ասացինք, որ արդեն Աշունը մտել է իր դերի մեջ, և դա իր հետ հաճախ բերում է շատ վատ երևույթներ, բացի այն, որ մենք սովոր ենք տակ եղանակներին և թեթև ենք հագնվում, այն նաև իր հետ բերում է վտանգավոր երևույթներ, որն է մեր իմունիտետի պակասումը, որովհետև սրտերն ընկնում են և մարմին ավելի սառում է, և արդեն իմունիտետը դրանով ընկնում է, և ավելի հաճախ սկսում ենք մրսել, մեր մոտ բորբոքվածություններ են սկսում, աշանը փոխվում է մարդու սննդակարգը, քչանում է վիտամին C-ով և բիոլոգիական ակտիվ միացություններով հարուստ մթերքներ օգտագործում, իսկ վիտամին C-ի պաշարների պակասից էլ օրգանիզմի պաշտոնողական ֆունկցիաները թուլանում են։ Եվ այսպիսով դրա պատճառ կարող է նաև հանդիսանալ, ինչպես նշեցինք, սթրեսները, և այստեղ ևս մեկ տարբերակ կա, թե ինչու է աշնանը սթրեսները շատ, քանի որ դպրոցականները, ուսանողները սկսում են գնալ դասի ամառային հանգստից հետո, աշխատավոր կազմը սկսում է ավելի նոր ուժով, նոր թափով աշխատել, և այսպիսով նրանց իմունիտետը ընկնում է, սթրեսները վնասակար ազդեցություն են թողնում օրգանիզմի վրա, թուլացնելով նրա պաշտպանական ֆունկցիան, աշնանը սրվում են նաև քրոնիկական հիվանդությունները, այդպիսով նաև թույլ տալով, որպեսզի մեր իմունիտետը ընկնի, և վիրուսներն ու բակտերիաները շատ ավելի հեշտ են ներգործում մարդու վրա։ Եվ այսպիսով հարգելիներս, մենք պետք է հիշենք, որ ցանկացած հիվանդություն շատ ավելի լավ է կանխարգելելը, քան արդեն հիվանդանալուց հետո բուժելը, և մենք ձեզ առաջարկելու ենք մի քանի հետաքրքիր և բնական տարբերակներ, թե ինչպես կարող ենք աշնանը մենք պահել մեր առողջ վիճակը։ Իհարկե, արտասահմանյան բժիշկները հաստում են, որ հայերը, կոնկրետ հայերի մոտ այդ հանգամանքը կա, որ միշտ սիրում են, իհարկե նաև մեր բժիշկներն են փաստում, որ դանակը մինչև հայերի մոտ չի հասնում, ոսկորին չեն գնում բժշկի, պետք է միշտ կանխարգելել, օրինակ արտասահմանում մարդ իրին լավ է զգում, վատ է զգում, ամեն տարի գոնե տարի մեկ անգամ գնում և ստուգում է, դա իրապես կարևոր բան է, որպեսզի կանխարգելել նախապես, լիարժեք հանգիստն է ամենակարևոր բաներից մեկը իմունիտետի համար, այո, այսօր խոսում ենք իմունիտետից, որովհետև այն նա է, հենց այդ համակարգն է պաշտպանում մեզ, և իմունիտետի բարձր լինելու համար շատ կարևոր է հանգիստը, քունը, և ասում են, որ 7-ից 8 ժամ պետք է մարդ քնի ոչ պակաս, որովհետև հենց դա է, որ կազդրում է մարմինը, և ասում են ամենակարևոր դեղամիջոցներից մեկն է, քնի պակաս ունեցող օրգանիզմն ավելի խոցելի է վիրուսներ և բակտերիաներ
բակտերիալ ինֆեկցիաների նկատմամբ։ Հաջորդ տարբերակը, որ առաջարկում են գիտնականներ եւ հետազոտողները, լիարժեք սնունդն է։ Լիարժեք սնունդ իհարկե բոլոր եղանակներին է հարկավոր, քանի որ լիարժեք սննդի բացակայության դեպքում օրգանիզմը թույլանում է, իմունիտետը այդ իսկ պատճառով թույլանում է։ Եվ այսպիսով աշնան սննդակարգին պետք է հետևել առավել կարևոր տեղ տալ դրան եւ պետք է սննդակարգը լինի բազմազան։ Նախապատվությունը պետք է տալ վիտամիններով հարուստ սննդակարգին, սննդակարգում շատ ներառել ձուկ, ձու, կաթնամթերք, մաքուր բնական հյութեր, եւ որ ամենաօգտակարն է, նրանք առաջարկում են մասուրի հյութը եւ խոտաբույսերով թեյերը։ Մասուրի հյութը իմ ամենասիրելի հյութերից մեկն է, երբ որ ծմրանայի, ասենց այսպեսի իրավիճակ է, ֆորս մաժորային պատասխան բան չլինում, ամջապես հայտնվում է մասուրի հյութը։ Ես նույնպես շատ եմ սիրում։ Մենք առիթ կունենանք միասին խմելու։ Օթափոխեք սենյակը։ Աշան կեսերից մարդիկ տակացում են բնակարանները եւ հենց այդ պատճառով էլ օթը չորանում է, որի հետևանքով չորանում է քթի խորոչի լորձաթաղանթները եւ հեշտացնում վիրուսին եւ թափանցումը շնչառական ուղիներով։ Դրա համար պետք է խոնավացուցիչ ինչ-որ երևույթներ ստեղծել, գուցե ջուր դնել տանը, որպեսզի այն տականալով օթի խոնավությունը պահպանի, որովհետեւ իրապես երբ որ տունը տակացնում ենք, չորանում է օթը եւ դա իր հետ վնասակար բաներ է բերում։ Հաջորդ տարբերակը, սիրելիներս, մաքուր օթում զբոսանք եւ կոփումներ։ Աշնանը, քանի որ ցուրտ եղանակ է, ցրտերը արդեն սկսվում են, ինչպես Էդգարը նշեց, մարդիկ փակվում են տանը եւ փակվելը քիչ է, նաեւ սկսում են միացնել վառարանները, սակայն գիտնականներն ասում են, որ անգամ ցուրտ եւ խոնավ եղանակին օրվա մեջ մի քանի ժամ դուք պետք է մաքուր օթում զբոսանք կազմակերպեք։ Ինչպես նաեւ նրանք առաջարկում են, որ ամռանը ջրով կոփումները օգնում են, որպեսզի աշնանը մարդու իմունիտետը լինի բարձր եւ հիվանդությունը ավելի քիչ այցելի մարդկանց։ Նաեւ ամենակարևոր բաներից մեկը, որ բժիշկները նշում են, դա հիգենայի պարտադիր պահպանումն է եւ ասում են, նրանք խորհուրդ են տալիս, որ պետք է ձեռքերը լվանալ տաք ջրում 30 վայրկյանից ոչ պակաս, ձեռքերը լվացեք հասարակական տրանսպորտից օգտվելուց հետո, այն բաներից հետո, որ մտածում ենք, որ կարող են իրենց մեջ վիրուս պարունակել, սա նույնպես շատ կարևոր է, որպեսզի չվարակվենք։ Քթի խորոչը խորթ է տրվում լվանալ ծովային աղի լուծույթով, որը վաճառում է ցանկացած տեղատան։ Եվ այսպիսով, հարգելիներս, մենք ձեզ առաջարկեցինք հետաքրքիր տարբերակներ, որոնք եւ փորձելով կարող եք ազատվել աշնանը հիվանդանալուց, իսկ մեր հաջորդ բաժինը տատիկի դեղատոմսն է։ Մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում եւ տեսնենք, թե մեր տատիկն այսօր ինչ է առաջարկում։ Վերադարձել ենք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզայինի եթերում բաց սենյակն է, ձեզ համար մեծ սիրով աշխատում են Արփինեն եւ Էդգարը։ Այժմ գտնվում ենք արդեն տատիկի դեղատոմս բաժնում, մեր շատ սիրելի տատիկը այսօր մեզ ուղարկել է դեղատոմս կարտոֆիլի կլեպով, եւ պետք է մենք ասենք նախ առաջին հերթին, թե այն տարբերակը դեղատոմսը, որ մենք ձեզ առաջարկելու ենք, ինչի համար է օգտակար, եւ այսպիսով այդ տարբերակը օգտակար է վարիկոզի, արթրիտի ուռուցքների, բրոնխներում խոնավության առկայության դեպքում։ Նպաստում է սիրտանոթային համակարգի բնականոն աշխատանքին, ունի հակաալերգիկ, հակաուռուցքային ազդեցություն, նպաստում է օրգանիզմում նստվածքներ առաջացած խարամների տրոհմանն ու հեռացմանը։ Կարտոֆիլը շատ օգտակար հատկություններն ունի եւ նաեւ այն օգտակար է հիպերտոնիկ հիվանդներին, քանի որ օգտակար է սրտին եւ երիկամներին։ Ինչ ենք անում, սիրելի բարեկամներ։ Լվանում ենք չվնասված պալարները, մաքրում ենք խոզանակով, առանձնացնում ենք 0.5 սանտիմետրից մինչև 1 սանտիմետր հաստության արտաքին շերտը, աղում ենք, լցնում ենք երացած ջրի մեջ 2:1 հարաբերակցությամբ, երացնում ենք 1-ից 2 րոպե, 10 րոպե թրմում ենք տաք տեղում։ Եվ այսպիսով, հարգելիներս, խյուսն աչքի չի ընկնում համային որակներով, սակայն կարևոր է իմանալ, որ կարտոֆիլի արտաքին շերտում է գտնվում իր օգտակար նյութերի հիմնական մասը, բացի կարոտինից ու B խմբի վիտամիններից։ Կարտոֆիլում պարունակվող սոլանինն այս դեպքում վնասակար չէ, քանի որ շատ քիչ է։ Եվ այսպիսով, առօրյայում մենք կարտոֆիլը շատ ենք օգտագործում, չէ՞, սննդակարգում ուտում ենք, սակայն փաստորեն նա կարող ենք նաև պատրաստել այս խյուսը, որը օգտակար է այս
բազմաթիվ հիվանդությունների դեպքում եւ հարգելիներս դուք պետք է մնաք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ տատիկը մեզ միշտ ուղարկում է այնպիսի դեղատոմսեր, որը որ օգտակար է ձեզ եւ մենք փորձում ենք դրանից առանձնացնել այն հեշտ տարբերակները, որոնք որ դուք կարող եք պատրաստել տնային պայմաններում։ Այս բաժնում տատիկի դեղատոմսի բաժնում այսքան էր, ողջունում ենք բոլոր տատիկներին, թող որ նրանք ողջ առողջ լինեն եւ իրենց օգտակար խորհրդներով միշտ լինեն մեր կողքին։ Մենք կնմիջվենք եւ կհանդիպենք մեր վերջին բաժնի համար։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ գտնվում ենք այսօրվա մեր հաղորդման վերջին մասում եւ այս բաժնում էլ փորձել ենք զտեղել այնպիսի տեղեկություններ, որոնք կհետաքրքրեն եւ թղամարդկանց եւ կանանց եւ առավել եւս ինձ թվում է մի քիչ տարիքային մարդկանց, քանի որ պետք է առաջարկենք մենք 5 սովորություններ, որոնք կօգնեն պահպանել մեր երիտասարդությունը եւ այսպիսով մաշկը բացահայտում է մեր տարիքը, մեր սննդակարգը, մեր կենսակերպը եւ այսպիսով գոյություն ունեն այնպիսի սովորություններ, որոնք որ կատարելով գիտնականներն ասում են, որ մենք կծերանանք շատ ուշ։ Այսօր ձեզ ենք առաջարկելու այդպիսի 5 սովորություններ եւ առաջինը ձեզ կներկայացնի Էդգարը։ Եվ համար առաջինը սա է՝ առավոտյան արթնանալ բարձր տրամադրությամբ, նայել հայելու մեջ եւ ժպտալ, մտածել օրվա անելիքների մասին։ Այո, իրապես ասում են, որ ժպտալը, հենց ինքդ քեզ ժպտալ շատ կարևոր է։ Ես գիտեմ նաև մարդ, ով խորհուրդ է տալիս հաջողակիր ոլորտում, մարդ խորհուրդ է տալիս, եթե անգամ ընկճված ես, քեզ անհաջողակ ես զգում, նայել հայելու մեջ եւ քաջալել քեզ, ասել ամեն ինչ լավ կստացվի, ամեն ինչ լավ կլինի եւ այսպես մարտական տրամադրությամբ օրը սկսել։ Ես հավաստիացնում եմ, որ այդ տարբերակը իսկապես գործող տարբերակ է։ Ես ինքս ինձ վրա փորձել եմ, եթե ես առավոտյան արթնանում եմ, հայելու մեջ նայում եմ ինձ եւ ասում եմ, այսօր շատ գեղեցիկ եմ, անկախ ինձնի տրամադրությունս բարձրանում է եւ ամբողջ օրս լավ է անցնում։ Իսկ եթե մռայլ արթնանում եմ եւ նայում ինչ որ բան չեմ հավանում, ամբողջ օրը ես ֆիքսվում եմ այդ չհավանած ինչ որ բանի վրա եւ օրը փչանում եմ։ Այնպես որ հարգելիներս, դուք ինքներդ փորձեք ձեզ տրամադրել։ Երկրորդ տարբերակը, որ առաջարկում են, սա նույնպես հետազոտված փաստ է եւ իսկապես առողջարար է, այն է, որ առավոտյան սոված տամոքսին պետք է խմել 1 բաժակ ջուր։ Այն մարդիկ, ովքեր որ հետևում են այս կարևոր փաստին եւ ոչ մի կերպ չեն խախտում, հավաստիացնում են, որ նրանք կծերանան շատ ուշ եւ նրանց ստամոքսը աղիքային համակարգը կլինի շատ լավ վիճակում։ Ես չգիտեմ այսօր առավոտյան դու ինչ ես ասել կամ ինչ ես արել, բայց այսօր չտեսնված գեղեցիկ ես դու։ Շնորհակալություն։ Եվ երրորդ բաժինը՝ շաբաթական 3 անգամ սպորտով զբաղվեք, անգամ եթե անբարենպաստ եղանակ է, մասնագետները խորհուրդ են տալիս անպայման զբաղվել սպորտով, այն ոչ միայն օգնում է ունենալ սլացիկ մարմին, այլ նաև բարձրացնում է մարմնի տոնուսը։ Ահա, ինձ թվում է մեր աշխատանքային այս երուզերի ընթացքում մենք կարող ենք մեզ տրամադրել, որ մենք ինչ որ չափով զբաղվում ենք, չէ՞ սպորտով, Էդգար։ Այո։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, 4-րդ հորիզոնականում այն է, որ գիշերը պետք է հաց չուտել, եւ սա հատկապես վերաբերում է 30-ը լրացած մարդկանց։ Եվ 5-րդը ինձ համար իհարկե շատ ցավալի փաստ է, թե գեղեցիկ լինելու մարմատ չունեմ, բայց ամեն դեպքում երիտասարդ լինելու շատ կարիք ունեմ, եւ հենց վերաբերում է 5-րդը երիտասարդ լինելու ամենակարևոր սկզբունքներից մեկը, որն է ժամանակին քնելը։ Էդգար, ժամանակին քնիր, 10-ից ոչ ուշ, մասնագետները փաստում են, ասում են հաստատ սա գործող բան է։ Եթե գնում ես 10-ից ուշ, մարմինը շատ ավելի ուշ է, ավելի շուտ է ծերանում, իսկ եթե քնում ես շուտ, փաստորեն ավելի լավ է կարդամ։ Երեկոյան ժամը 10-ից հետո արտադրվում են գեղեցկության հորմոնները, որոնք ավելի արդյունավետ են ազդում, եթե արտադրվում են մթության մեջ եւ երբ հատկապես կնոջ մասին, երբ օքինը քնած է։ Ահա, հարգելիներս, խնդրում եմ այս կետին ուշադրություն դարձրեք, եւ եթե ձեր կանայք ցանկանում են շուտ քնել, ապա մի բոյկոտեք դրա դեմ եւ թողեք նրանք շուտ քնեն, որ ավելի գեղեցիկ լինեն։ Ահա, սա էլ արդեն գնաց այդպես ֆեմինիստական մի քիչ ավարտ, բայց ամեն դեպքում իհարկե կանայք թող լինեն այնքան ազատ, որ կարողանան իրապես ժամը 10-ին արդեն կարողանան քնել։ Եվ այսպիսով հարգելիներս, շնորհակալություն ենք հայտնում այսօրվա ձեր օրը սկսելով Ֆորտունա Մարզայինի հետ։ Առաջարկում ենք ձեզ մնալ ամբողջ օրը Ֆորտունա Մարզայինի հետ, քանի որ այստեղից բարձր տրամադրություն այսպես հաղորդվում է միանգամից ձեզ, եւ ձեզ համար մեծ իրով աշխատեցին Արփինեն եւ Էդգարը, շնորհակալություն Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար։ Շնորհակալություն, կարծում եմ մեր առաջին օրը հետաքրքիր շփում եղավ հերթական եւ նաեւ կարեւոր բաներ հաղորդեցինք։ Այո, գեղեցիկ սկիզբ էր եւ հուսանք, որ շարունակությունը ել ավելի գեղեցիկ է լինելու։ Մնացեք այդպես երիտասարդ, մնացեք այդպես գեղեցիկ եւ եղեք երջանիկ։
Լրացիկ բարյավ։ Ստեսություն։